bir de fırtın ısınıyor. Fırtın hakkı için yıl bayt. Barın bağıracağım kantrum ben mutlu. Bahe ekmek işin erkep. Ayo. Bayt piti haskanak vikaki sarsapeli için ha. Vırı sırkı için ha. Yine karşı bıra kuzenin uşağı için ha. Velara cine karama virüsü esir hori için yaptın tesakan ete vankne ben. Երկրորդը ինչ է անում կառավարությունը եւ երրորդը ինչ է վաղում է սպասվում։ Ես ուզում եմ ձեզ տեղակ պահել մի շատ վատ լուրի մասին։ Հայաստանում այս պահին իմ կարծիքով երևի աշխարհում ամենասարսափելի իրավիճակն է։ Ես վերցնում եմ երեք ցուցանիշի կոմբինացիա։ 100 000 մարդում վարակված մարդով մենք անցանք 600 տիրով։ Սա պաշտոնական գրանցվածն է, չնայած արդեն կառավարության ղեկավարն ասեց 100 000, այսօր Հայաստանում կա 250 000 վարակված մարդ։ Վերջի երկու օրը թվերը ինչ ասում են, որտեղ տես չունեն, տես չեն անում։ Բայց ես ցուցանիշը, այո, կա երկիր, որ մեզից վատ է, ԱՄՆ-ն, եւս այդպիսի 10 երկիր կան։ 10 երկիր կա, 176 երկրների մեջ 166-րդ տեղն ենք, Քուվեյթը, Բահրեյնը, Պերուն, կամ, մեզնից վատ, բայց սա դա չի նշանակում, որ մենք իրենցից լավ ենք, որովհետև կամ ինչ ցուցանիշը, մենք աշխարհում ամենացածր տոկոսն ունենք բուժվածների, այսօր դա կազմում 37.2%։ Բուժում որպես այդպիսի, եթե համերենք կա, բուժում իրականում չկա։ Ձեզ տանում են երեք հիմնադրույց, մեկը օրինակ տանում են ենթարկենք մուրքի ինֆեկցիոն, լավագույն դեպքում Միջանցքում տեղ լինի, դուք կպարկեք, եւ առաջի գիշերը եւ երկրորդ գիշերը բժիշկը մոտենում է ինչ-որ սպիտակ են պարունակ շորերով եւ ասում է՝ դու ստեղ ինչ ես անում, ընդհանրապես թող գնատուն, մենք էստեղ ոչ մեկին էլ չենք բուժում։ Ես հասկանում եմ, որ այս խոսքերը կառաջբերեն ռեակցիա, բայց Եթե դուք ունեք համատաբար թեթև եք տանում, այդպես էլ ասում է առողջապահության նախարարը, գնացեք տուն։ Ուզում դուք իմանաք, որ զուտ բժշկականորեն արդեն հստակ է, որ այդ դեպքերը շատ ցավալի դեպքեր են, որովհետև կենսաբանական հետևանք են թողում մարդկանց վրա։ Օրինակ, 7000 մարդիկ անպայմանորեն հիվանդանում են դիաբետով, դրանից հետո։ Այսինքն, երբ որ թեթև են տարել եւ իբր թե բուժվել են, իրականում կորոնավիրուսը պետք է կարողանալ բուժել, որպեսզի այդ հետևանքները չթողեն։ Խոսքը նրանց մասին է, որ կարելի է բուժել ընդհանրապես։ Այս խայտառակ վիճակը հետաքրքիր է նաեւ նրանով, որ այստեղ կան ինչ-որ թվերը։ Ես այստեղ բերել եմ երեք երկրների թվերը՝ Բելարուս, Բրազիլիա, 4 երկրներ՝ Շվեդիա եւ ԱՄՆ, որոնք ոչինչ չեն արել կորոնավիրուսի համար։ Սրանք երկրներն են, որոնք կարանտին չեն ունեցել։ Այս երկրներում վիճակը շատ ծանր է, բայց որտեղ ոչ մի դիմակ չի եղել, Բելարուս կամ Շվեդիա, վիճակը միևնույն ավելի լավ է, քան Հայաստանում, բացառությամբ մահվան ցուցանիշի Շվեդիայում։ Այստեղ կա նաեւ 1000 հոգու, 100 000 հոգու մահվան ցուցանիշ, այն էլ մի քանի օրից մենք կանցնենք։ Սա ես կողմնակից եմ, որ մենք դիմակրենք, միշտ եմ ասել, բայց սա ուզում ցույց տալ, որ այսօր կառավարությունը սխալ մեսիջ է ուղարկում, թե իբր թե դիմակ կրելու մեջ է խնդիրը։ Այս 4 երկրները, որոնք կարանտին չեն ունեցել, մեծ պատուհանս դարձան իրանց ազգի գլխիցան, բոլորը դատվելու են։ Լուկաշենկոն էլ, Շվեդիայի վարչապետն էլ, Միացյալ Նահանգների նախագահն էլ, Բրազիլիայի նախագահն էլ, որը չգիտի ինչպես իրեն բրկի դեմ կա։ Իսկ ինչ պետք անել Հայաստանի կառավարությանը, որը 4 ամիսն է մեզ պահում է արտակարգ դրության մեջ, եւ որ պետք է պահել 1 ամիս եւ հստակ մտցնել կարանտինային միջոցառումներ, ինչպես արեց Վրաստանում նախարարը, ինչպես արեց Թուրքիան։ Գիտեք, ինչ կա, համաճարակ, բայց ամեն մի համաճարակ ունի իր լուծման ձևը։ Այսօր կամ ես գալիս եմ, արդեն նոր որոշում կա, իդեպ դա էլ 10 000 դրամ տուգանք են տալի, եթե
մոտդ ID card չկա։ Մի բարի համբույր ոստիկանից կանգնեցրեց, դա ասում եմ, դե չի ճանաչում Մասկով, հանում եմ քարտը ցույց տամ, ասում եմ, բայց ես կասկածում եմ, որ կորոնավիրուսով կարող է վարակված լինեմ։ Չի վերցնում քարտը։ Ասում եմ, պասպորտը ուրս վերցրել, դե վերցրու։ Հիմա քարտս վերցրել է, դրանից հետո ուզում ինձ տա, ես էլ ասում չեմ ուզում վերցնեմ, կասկածում եմ, երեք մաստակցում եմ, ասում եմ, ձեր բակալությունը, ասում եմ, ես կասկածում եմ, որ դու կորոնավիրուսով վարակված ես։ Իսկան խել պապետ, այսպիսի որոշում կայացնելու համար։ Դիմակը քիչ է, հիմա էլ ինքը այդ քարտերը ձերից ձեր փոխանցելը երապատկում է վարակման հնարավորությունը։ Ո՞վ է այս որոշումն ընդունում։ Ո՞վ է սկսել մարդկանց բերել իշխանության։ Ես ուզում եմ հարց տալ կառավարությանը։ Այդ դու պատկերացնում ես հաղթարել այս ձևի համաճարակը առանց կարանտինի։ Չորրորդ ամիսն արտակարգ դրության մեջ են, կարանտին չկա։ Ինչի համար արտակարգ դրությունը, եթե կարանտին չկա։ Միայն քաղաքական համար, որ քաղաքական ելույթներ չլինեն համակարգի դեմ։ Խիղճ մցնում չորրորդ ամիսն այս արտակարգ դրությունը։ Ինչ իրավունք ունի վարչապետը կամ պարետը, նախ ինչ բանը պարետը, հակազամանակ մարմին է, ինչ իրավունք ունի, երեք հայտարարում է, որ 10,000 տան տուգանք է կանում։ Անգլիայի պարլամենտում տուգանքները Անգլիայում սահմանում է պարլամենտը, սկսած 1962 թվականից 8 տարի չի փոխվել։ Վարչապետը նստած կամ մինիստրը նստած տուգանք է հայտարարում։ Ինչի վերասիք ազգային ժողովը, թողել տալը բյուջե, բան ազգային ժողովը էլ կապ չունի կառավարությունը հանում այն ինչ ուզում է։ Երկու սահմանություն կա, որ թողել ծախսելը, վարկ վերցնելը ու վարկ տալը, կրկնում եմ, վարկ տալը, դա ազգային ժողովի գործն է, որովհետև վարկ վերցնելը կամ վարկ տալը իջեցնում կամ ավելացնում է պետության ֆինանսական պարտավորությունը։ Այն որ վարկ եք տալի իբր փոքր բիզնեսին, մի խայտարակ իրա վիճակել է տեղը, ես պիտի տեսնեմ, ես ձեզ հարկ եմ տալիս։ Չեր կարելի այսքան իջնել, չեր կարելի այսպես թույլ տալ մի տարում այսպես կոչված հեղափոխությունը, ընդհանրապես եթե դա եղել է, ոմանք ասում են չի եղել, այդ հեղափոխությունները անտանելի բաներ են, այդ հեղափոխությունները լինում են միայն վայրենի ազգերի մեջ։ Նորմալ ազգերը էվոլյուցիայով են ապրում, ռևոլյուցիայով չեն ապրում, որովհետև ռևոլյուցիան ենթադրում է քանդել։ Եվ մենք հպարտանում ենք հայկական այսպես կոչված թավշյա հեղափոխությամբ, պետք է ող բալ դրա վրա։ Եվ մենք տեսնում ենք հետևանքները, հետևանքները։ Հայաստանում իրավիճակ ինձ հիշեցնում է Մուսոլինի, Դուչեի, շրջան Իտալիայի 1918-ից մինչև 1944 տիրը։ Դա անպայման ավարտվելու աղետով։ Միակալ հանգամանք, եսօր մենք հայտարարել ենք երեկվա դրությամբ 295 մահացած, այդպես չի, բարեկամներ, սիրելի ընկերներ, նախ դրան ավելացեք նրանց, ովքեր պետությունը խոստովանում է դա, ևս մի 140 հոգու, որոնք մահացել են, իբր թե ենթադրենք այլ հիվանդությունից, բայց իրանց մահացման ժամանակ իրանք հիվանդ էին կորոնավիրուսից, դա մեկը մարդը մահացել է կորոնավիրուսից, որտեղ եթե կորոնավիրուսը չլիներ, ինքը մեկ ամիս կամ երկու ամիս ավելի էր ապրելու։ Ու դրան ավելացեք մի հսկայական քանակության մարդիկ, որոնք ուղարկել են տուն ունան տանը մահացել են։ Մենք չենք կարողանում, այսօր ես չեմ կարողանում կառավարությունից ստանալ թիվ, ձեր թաղման բյուրերը զաքսել են, որ թուղթ են տալիս, մահվան թուղթ են տալիս, քանի կորոնավիրուսը վրան մարդու թուղթ են տվել, քանի կորոնավիրուսով մարդ տարել թաղվել է։ Ասում եմ, կառավարությունը կարանտին չմցրեց, երեք ամիս առաջ եմ ասել, սկզբից բարեկամակաբար ստեղծեք, ոնց որ նույնիսկ վիդեո են ուղարկել իրանց, ոնց են էբոլայի դեպքում պայքարում, ստեղծեք թաղման բյուրո և ինքն է թաղեք բոլոր նրանց, ովքեր կորոնավիրուսով հիվանդ են։ Դու դա չես անում, հետո բողոքում ես, խոսքը Փաշյանին է վերաբերում, հետո բողոքում ես, որ թաղման ժամանակ հավաքվեցի։ Էբոլայի պարագայում ընտանիքից մի հոգի կարող էր գալ և տեսնել ինչպես են թաղում։ Սա ցույց է տալի անլրջությունը, պրոֆեսիոնալիզմի կրթության բացակայությունը, ինտելեկտի բացակայությունը։ Ես այնպիսի բաներ չեմ ասում, որ բժշկության հետ կապ ունի, ես ասում եմ, ինչպես են մենեջ արվում կյանքի, կառավարվում կյանքի հիմնական հարցերը կորոնավիրուսի ժամանակ, կորոնավիրուսի ժամանակ։ Ինչի չեն անում, լավ, իրանք էլ չունեն,
ընդհանրենք չէ որ ասում է որովհետև թանկ է որովհետև աշխատատար է հիմա երեք հիմնական հարց կար որ կորոնավիրուսի ծրագիրը տապալվեց ա կարանտին պետք է մարդկանց թույլ չտալ տեղաշարժել բնակավայրերի միջև հիմնական կարանտինը սա է ցիլնես չէ կարող մարդը ելնել Երևանից գնալ Արտաշատ օրինակ համար չարվեց թանկը Մեն կարանտինը հասկացանք, ասենք հասարակական տրանսպորտը չի աշխատում, դա կարանտին չի։ Երկրորդ։ Մեռանք ասելով, որ այս հեռախոսները որ կան հանրապետության բնակչության 70 հանրապետությունը բարձր տոկոս ունի մոբիլ հեռախոսների։ 73%-ի ձեռքին սմարթֆոն կա։ Եղբայրիդ, ԱՊՍ-ը ասեք կենտրոնական բանկը քաշի, մենք հեռախոսով վճարում կատարենք։ Երկրորդ հիմնական տարածողը փողն է եւ պլաստիկ քարտերը հատկապես։ Մաթեմատիկ չխփես կենտրոնական բանկի նախկին նախագահանորն էր։ Նորին երբ որ նշանակում էին, մենք ազգային ժողովը տեսանք դամբուլային խոսակցություն։ Ինչ բանա բանկ, ինչ բանա դրամավարկային քաղաքականություն, դամբուլային խոսակցություն։ Նոր նախագահան չի ասում, ինքեն է ես այս հարցը կլուծեմ։ Ինչպես լուծեցին, ասենք չինացի։ Հարավ կորեացի։ Զարմանում եմ, երեք հարավային կորեացի զանգում են անկեղծամ ասում ես, վերջի 7 տարին ամեն տարի դասախոսությունների շարք եմ ունեցել։ Հարավային Կորեայում միշտ հրավիրված եմ եղել։ Լսեք, զարմանում ասում եմ, մենք 50 միլիոն ենք, 12000 հիվանդ կա։ Դուք 2 միլիոն 900000 եք ունեք 18000 հիվանդ։ Ո՞ս էս բանկարան լինի։ Ընզանից ճշտում էին պատճառը։ Երորդը, ես ասեցի ձեզ, որ մեզ հեռախոս հասարակ բաներ ասեցինք, արեք էս բանը, որ վերջանա, երկրորդ փողը, եւ այս հեռախոսներով վճարում են։ Երրորդը։ Այմար, ի՞նչ մտի շվար կոմանկա 73% ձեռքին սմարթֆոն կա, գոնե 73%-ին հավելված քաշեք, պարտադրեք, որ անպայման հավելվածը քաշի, որ հեռախոսով դիստանցիայով ինքը վճարում է։ Եվ հիմնական խանութները մատակարեք այդ բանով, ցա մի ամսվա գործ է, 20 օրվա գործ։ Դներևր չ։ Այսօր են, ես օրնակ IT-շնիկ չեմ, համբյուտերշիկ չեմ։ Այսօր ես ինչի պետք է իմ հեռախոսում ստեղ երկու հեռախոս կա, iPhone 5S կա։ Ինչի պետք է ես չբացեմ ու այս տարածքում չտերամ, քանի հոգի հիվանդ կա կառավարիչով։ Անուն ազգանում չեմ ուզում, պետությունը ինձ ասա ով է հիվանդ։ Պետությունը ինձ ասա ով է հիվանդ, ես չհիվանդանամ, ես ոնց չեմ ուզում հիվանդանամ։ Իրանք թող գնան հիվանդանան, եթե շատ են ուզում։ Հասարակ բանի ես համբյուտեր չկչում, ես այդ ինքս կանեմ արդեն։ Դրա համար ընդամենը պետք է ընդհանուր բաների վրա արդեն ֆիքսված հիվանդներին ֆիքսել, ով որտեղ ապրում։ Եվ ձեր հեռախոսը պետք է ցույց տա։ Եկանք հասանք Զեյթունով վարձանում են, մոտեցանք Զվարթնոց կինոթատրոն շենքին, իմանում ենք այդտեղ քանի հիվանդ կա։ Զգուշ լինենք, թե չէ, բարձր զոնա, թե չէ, մարդիկ պիտի իմանան։ Երեք, Չինաստանը, որը ունեցել է 84000 հիվանդ, ընդամենը 4600, մա 500 անգամ ավելի բնակչությունը էլ մեր 500 թիվը բազմապատկեք իրենց 500-ը, տեսեք ինչքան իրականում համեմատելի մահ ունի Հայաստանը։ Հանկարծ Պեկինի շուկաներից մեկում 100 նոր դեպք են հայտնաբերել, 29 միլիոն Պեկինի բնակչությունը։ Անմիջապես դպրոցն էր փակել, ամեն ինչ փակել։ Սա կոչվում է աշխատանք։ Կարենք անենք նես, ոնց որ Տրամպն արեց, բառադի Ամերիկան, ով ինչ կարում է թող անի։ Ես ենք նույն Ամերիկայի դեսպանը մեզ գովում է կորոնավիրուսի դեմ պայքարի հաջողություններով։ Ոնց որ ձեռ առնել, որ ոնց որ սենց ասել, մոտավորապես ոչ թե գովում է, այլ ոնց որ ասի, երբեք դուրս չգաք այս իրավիճակից։ Եվ իրականում, եւ օգնում են մեզ $500,000, 3 տրիլիոն փող են բաց թողել, մենք դրա պատճառով Հայաստանի վալյուտային ռեզերվները պակասել են 20%-ով արժե զրկվել են, 200 միլիոնով արժե զրկել են, $500,000 փող տվին օգնություն։ Գիտեք, այս բաները շատ լուրջ են, շատ լուրջ են։ Հաջորդը, ես չգիտեմ ինչով կավարտվի, ես արդեն չեմ խոսում կորոնավիրուսի մասին, ես խոսում եմ կենսաբանական աղետի մասին։ Մեզ մոտ Հայաստանի քաղաքացիների մահացած քաղաքացիների թիվը մոտենում է Արցախյան պատերազմում զոհվածների թվականակին, երկրորդ համաշխարհային պատերազմին դեռ չենք հասել։ Հաջորդը, որ ես ուզում տեսնել,
դուք կտեսնեք տարիներ հետո, տարիներ հետո, տարիներ հետո, քանի մարդ է ունենալու առողջական խնդիրներ, նրանք ովքեր համարվում են, որ կորոնավիրուսով հիվանդացել են, բայց բուժվել են, համասնորոշ նրանք, ովքեր բուժվել են ինքնուրույն, դա մի շարք կենսաբանական հետևանքների է բերում, ցավում եմ ես այդ մասին, ես ես հավատացնում եմ, որ արդեն մի քանի ամիսից հետո Հայաստանի կառավարության կառավարման մեթոդները, կառավարման որակը կորոնավիրուսի պայմաններում դառնալու է տասնապատիկ ավել թեմա, քան թե մարտի 1-ն։ Քրայսպես։ Հիմա մի երկու խոսք ինչ արեցին տնտեսական հարցում իշխանությունները, կառավարությունը։ Էապես ոչ մի բան չեն արել։ Ծրագրավորել մինչև 130 միլիարդ փող բաժանել, այդ որոշել է կառավարությունը, պարլամենտը դա չի հաստատում։ Պարլամենտ չկա։ Չկա այդպեսին։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության ուրեմն կառավարությունը 18 կարծեմ միջոցառում է մշակել։ Օգնենք 1 տարեկանին, օգնենք 3 տարեկանին, օգնենք 3 տարեկանին 2 ամսականին, օգնենք որը ով որ մի ծնողա կորցրե, ով օգնենք ով որ կորցրել է ծնող ու կես, օգնենք ով որ բիզնես ունի, օգնենք նրան ով որ բիզնես չունի, օգնենք արտադրողին, օգնենք սպառողին։ Ես չեմ տեսել այդպիսի անգրագետ մոտեցում, դա հնարավոր չի անվանել պրոֆեսիոնալ մոտեցում, այդտեղ նույնիսկ երևում է պրոֆեսիոնալիզմի բացակայությունը։ Նա եթե ինձ այս կարծիք հարցնեին, ես կօգնեի միայն սպառողներին և այն էլ նրանց կֆինանսավորեի եկամուտները։ Ինչ գործ սպառողի ծախսի հետ, ինչ գործ ունես գազի ծախս փոխհատուցելու հետ, այնքեր դու կարացի թոշակ ու ամեն մարդու որ աշխատանքը կործեք գոնե 66%-ով պահպանի աշխատավարձը, դու եկել ես բանես մարում և ունևորին և չունևորին գազի փող ես մարում, ցակուցրի վանելով այն սուղ միջոցները, որ հանրապետությունն ունի, և դեր պարշի հանրապետությունը քանի ամիս պիտի դիմանա այս պայմաններում։ Ես բայց հասկանում եմ տեսակը, կառավարության ղեկավարի և նրա անդամների տեսակը, ամեն ինչ անենք, որ եթե մի օր գա պատասխանատվության օրը, ասենք, մենք դա արել էինք, հասկանում եք, սա անընդունելի է, միջոցների ցակուցրիվը, ոչ մի թափանցիկություն չկա այդ վարկերի մեջ, ոչ մի թափանցիկություն, մենք չենք կարող, դուք չեք կարող ինձ ասել կայք, որ ես բացեմ, իմանամ ես միջոցառումը ինչքան փող ծախսվել, ես միջոցառումը ինչքան, ովքեր են շարունակ այդ դեպքում, առևտրային գաղտնիք լինել չի կարող, եթե փողոսը վարկ է ստացել պետությունից, ես պիտի իմանամ, որովհետև դա հանրային միջոցի հաշվին դրվող վարկ է, եթե փողոսը սուբսիդիա է ստացել, ես պիտի իմանամ, մենք չենք կարող օգտվել առիթի, թույլ տալ, որ օգտվեն առիթից, և թաղեն Հայաստանի Հանրապետությունը, որը գոնե ձևով դեմոկրատական է եղել։ Եվ երկրորդ հաջորդ ինչ պետք է արվի, վիճակը, մենք ունենք 4 ամսվա վիճակը, կեղծած, չնայած ցույց են տվել 2%, 1.8%-ական անկում, կեղծած բոլոր թվերը, նորից 27% հանքարդյունաբերության աճ են ցույց տվել, որպեսզի պակասի մյուս ճյուղերը, այսինքն, չգիտեմ, շուտով երևի մոբիլիզացնեն բոլոր բահերը ձեր տներից, որպեսզի կարողանան անտետ հանքերը քանդել։ Փաշինյանի օրոք 2 տարու հանք արդյունահանվում է 2 անգամ ավելի շատ, քան թե նախկինում։ Եվ այս մարդը խոսում է այդ ոլորտը կարգի բերելու մասին, որովհետև այդ արդեն իրանք շահագրգված են դրա մեջ։ Մնացածը, այո, սննդարձնություն մի քիչ աճ, ջրեր, դեղեր և այլը 30-40%-ով ամեն ուրեք անկում են, ամեն ուրեք։ Բյուջեի եկամուտները պակաս են 100 միլիարդով, այս տարի առաջի 4 ամսում հավաքել ենք 500 միլիարդ, անցյալ տարի եղել է 600 միլիարդ դրամ հարկային եկամուտները, պարզապես անցյալ տարվա 600 միլիարդից իրանք հանում են իբր թե գերավճար 135 միլիարդ, բայց հավաքվել է 600-ը հավաքվել անցյալ տարի, հասկանում եք, հիմա ասենք մյուս տարի էլ որ ասենք կլինի 21 թիվը, քանի որ պակաս կլինի քան թե 20 թիվը, իրանք կգրեն որ 20 թիվին գերավճար կա, դա ուրիշ երևույթ է, գերավճարը բյուջեի ծախսը եկամուտ չի, գնում են նրա, որ բյուջեի ծախսը բերում, գրում են եկամուտի տակ, որպեսի ցույց տան թե իբր բյուջեի աճը, չկա այդպիսի բան։ Ես ոչ մի լավ բան չեմ տեսնում ապագայում, որովհետև տնտեսության կառուցվածքային փոփոխությունները, որ օբյեկտիվ կլինեն, դրանք են ա գլոբալ աշխարհի աստիճանական անհետացում, ես չգիտեմ ժամանակավոր է թե բանով է,
ես այն ամենը կարծում եմ, որ աշխարհի խնդիրները գլոբալ են եւ գլոբալ աշխարհը կվերադառնա ամերիկայում կփոխվի Թրամփը կամ կմնա կամ հաջորդը այսօր գլոբալ աշխարհի հակառակորդը փաստորեն ամերիկան է երեք եվրոնյուզը դրա մասին հստակ արեց միացյալ նահանգների պատճառով առևտրի համաշխարհային կազմակերպությունը չի աշխատում եվրոնյուզը նայեք երեք բան այն ամենը ես կարծում եմ որ գլոբալ աշխարհի վերացումը փոքր ազգերի համար հայաստանը մեր վատ է Առաջանալու են, ուզենք չուզենք այդ պանոն ռեգիոնալ, տարածաշրջանային լիդերներ, գլոբալ աշխարհի փոխարեն, դա նույնպես չի նպաստի մեր տնտեսության զարգացմանը, ես ասում եմ այն օբյեկտիվ բաները, որոնք կլինեն և որոնց պետք է կարողանալ պատրաստվել. Մեր տնտեսության մեջ համեմատաբար բարձր տեսակարգշիռ ուներ, ոչ ընդհանրիչ կան Վրաստանում, այլ զբոսաշրջությունը առաջիկա երկու տարի վերականգնվի, ուզում եմ ձեզ նաև ասել, որ օրինակ Գերմանիան, որ բացում է սահմանները Կամ նույնիսկ Վրաստանը, որ պատրաստվում է տուրիստներ ընդունել, հատուկ ռեժիմ են սահմանելու հայերի համար. Այսօր Վրաստանում օրինակ քննարկվում է կառավարությունում. Ինչ անենք, 1,200,000 հայ գալիս է ծովապ. Այդ 1,200,000-ին փակենք, որովհետև մենք շատ կարմիր գոտում ենք, կարմիր գոտի շատ վարակված է մեր երկիրը, հեսա վերջացնում եմ. Թե բերենք ասենք դուք կարող եք հայր մնալ ռեգիոնում, դուք կարող եք մնալ բանում, բայց Բաքու կամ Թբիլիսի կարող եք չմտնել. Գերմանիան արդեն մեզ դրել է երրորդ ցուցակի մեջ, որը արգելում է մեզ, եթե վիզա ունեն գնալ Գերմանիա եւ այլը, այս դատարելու է զբոսաշրջությունը, տնտեսական այն ճյուղերը, որտեղ մենք ունենք համատական առավելությունը, շատ են ճյուղերը, որոնց պատճառով համավարակի պայմաններում դրանք դատարեն գոյություն ունենալուց, այլ արդեն չեմ էլ ուզում երկարացնել, որտեղ խոսքը երկարն է, բայց շատ լավ անալիզ ունենք, ասեմ նաև, որ սպասում ենք, լավագույն սցենարերի դեպքում տնտեսության 14, երկու ամիս առաջ այլ թվերի հնչեցրել, հիմա ավելի վատ է վիճակը, վատագույն սցենարի դեպքում այսօրվա վիճակը, ասենք այսօրվանից վիճակը չի վատանում, 22% հանգում, հիմնականում դրանք այն ճյուղերն են, որոնք կվնասեն բյուջեն և հատկապես կվնասեն փոքր բիզնեսը, որ առանց այդ էլ դա չէր մնացել, հիմա չէլ մնա, մի խոսքով այսքան է։